Շնորհակալ եմ բոլորին այստեղ լինելու համար, շնորհակալ եմ լրագրողներին լուսաբանելու համար։ Իրականում ուզում եմ առիթը օգտագործեմ, քանի որ այսօր նաև շատ ավելի մարդիկ են մեզ միացել, հուսամ լավ եղանակն էլ դրան նպաստել է, որոշ հարցերի անդրադառնալու համար, որոնք նաև հանրային տիրույթում են հնչում, կոնկրետ իմ հետ կապված, որ նշում են դու եղել ես ՔՊԻ-ից, չգիտեմ 20 թվականի պատերազմի ժամանակ ու հետո արդեն արտահերթ ընտրությունների ժամանակ չես մասնակցել այլևս արտահերթ ընտրություններին եւ այլն եւ այլն։ Ուրեմն ուզում եմ նախ ասեմ, ես 2018 թվականի հեղափոխության ժամանակ եղել եմ շարքային քաղաքացի, որը դուրս է եկել փողոց ընդդեմ Սերժ Սարգսյանի, այսինքն վարչակարգի, որը գնում էր երրորդ անգամ վերընտրվելուն ու դրա մասին նաև մեր տեսանյութերում խոսվել է։ Ու դրանից հետո ես առաջարկ ստացել եմ միանալու որպես մասնագետ, այսինքն որպես Ադրբեջանի հարցերով փորձագետ, մարդ, որ ներգրաված էր Լեռնային Ղարաբաղի հետ բանակցային գործընթացի պատմության մեջ, ու այդպես եմ եղել, նույնիսկ ունեի գործընկերներ, որոնք ինձ հեգնում էին, ասում էին պատգամավորության ընթացքում ավելի շատ փորձագետ էիր, քան պատգամավոր, այսինքն բոլոր մարդիկ, որոնք իմ գործունեությանը հետևել են, գիտեն, որ ես չի եղել մի դրվագ, մի ակնթարթ, մի խոսք, որ Լեռնային Ղարաբաղի անվտանգային հարցերի հետ կապված ասեմ բան, որը տարբերվում է իմ այսօրվա ասածից։ Տենց բան չի եղել։ Ուղղակի եթե գտնեք ինձ ցույց տաք, կասեմ ամոթ ինձ։ Ես միշտ ասել եմ այն, ինչ մտածում եմ հենց այսօր։ Այսինքն ես այդ առումով չեմ փոխվել։ Ու 2020 թվականից հետո 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ 44 օր Նիկոլ Փաշինյանը իր ֆրակցիայի, իմ քայլը ֆրակցիայի հետ չի հանդիպել։ Ինքը հանդիպել է խորհրդարանական ընդդիմության, արտախորհրդարանական ընդդիմության տարբեր մարդկանց հետ, բայց մեզ հետ որպես իր թիմակիցներ ինքը չի հանդիպել։ Մի անգամ հանդիպում իր հետ ուղիղ եղել է իմ նախաձեռնությամբ 20 թվականի հոկտեմբերին, երբ ես վերադարձել եմ Լեռնային Ղարաբաղից, Շուշիից, այն ժամանակ դեռ Շուշիի հանդեպ այդ օպերացիաները տեղի չէին ունեցել, հոկտեմբեր ամիսներ, ու ես իրան ասել եմ անկեղծորեն, որ ես կարծում եմ, որ մենք շատ վատ վիճակում ենք, ու ես դա տեսել եմ հենց Ստեփանակերտում ու Շուշիում, ու որ ինչ որ բան պիտի փոխվի, այսինքն ես իմ առաջարկը վերաբերվել է պետական համակարգին, պետական ապարատին, դրա ֆունկցիոնալությանը, դրա ռազմական ռելսերի վրա դնելու գործառույթներին, որոնք ինքը չի ընդունել։ Եվ այդ առաջարկը փակվել է։ Հետո ինքը մեզ հետ որպես ֆրակցիա հանդիպել է արդեն նոյեմբերի 9-ից հետո, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 12 կամ 13, հիմա օրը հստակ չեմ հիշի, ու իմ առաջին խոսքը, որ եղել է Նիկոլ Փաշինյանին, ամենայն ազնվությամբ ասում եմ, ու չի կարող լինել մի մարդ, որ այդտեղ ներկա է եղել բոլոր պատգամավորներից, որ կասի, որ ես սուտ եմ խոսում։ Ես նայել եմ իր աչքերի մեջ ու ասել եմ. դու պարտված ղեկավար ես, ես չեմ մտնում անգամ դետալների մեջ։ Դու ու ես այստեղ կառավարելու իրավունք էլ չունենք, որովհետև մենք այս երկիրը պարտության ենք տարել ու կապ չունի մեղքի բաժինի որքան է տեղ, կապ չունի, որ ես տեղյակ չեմ եղել գործընթացներից, ես եղել եմ այդ թիմում։ Ու ես չեմ ասել դու գնա, ես մնամ կառավարեմ, իմ մոտ լավ կստացվի, ես ասել եմ մենք միասին պիտի գնանք։ Ինքը ասել է դե ընտրություններ, ժողովրդավարական ճանապարհ, ասել եմ լավ, բայց այդ դեպքում միևնույնն է, մենք այդ ընտրությունների մեջ չպիտի լինենք, որովհետև մենք պրավալ ենք, մենք մարդկանց հույսերը հոդս ենք ցնդեցրել։ Դրանից հետո արդեն գործընթացները այնպես ծավալվեցին, որ իհարկե շատերը բնավ չէին ուզում հեռանալ ու զրկվել պատգամավորական մանդատներից, բայց բոլորը էլի գիտեն, որ ես հանրային այդ ամբողջ ընթացքում երբեք Նիկոլ Փաշինյանին չեմ թիրախավորել ու ոչինչ չեմ ասել, բայց ֆրակցիայի ներսում սկսած ստորագրահավաքներից, վերջացրած անհատական խոսակցություններով, ֆրակցիոն զրույցներով, ես ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանը չպիտի մնա Հայաստանի վարչապետ, որ ինքը ունակ չի երկիրը այս վիճակից հանի, ու ես այդ համոզման մնացել եմ մինչև վերջ։ Իմ ու Նիկոլ Փաշինյանի վերջին հանդիպումը տեղի ունեցել 21 թվականի ապրիլ ամսին, օրը չեմ հիշի, երբ ինքը հատ-հատ հրավիրում էր պատգամավորների, հարցնում էր, թե ով ինչ պաշտոն է ուզում եւ ինչպես է, ինչ դերում է իրեն տեսնում։ Ես իրան ասել եմ հետեւյալը. ես ասել եմ, որ եթե Հայաստանը որոշում ընդունում, որ չի պայքարելու, չի պատժելու Ադրբեջանին 20 թվականի ագրեսիայի համար, դա բացելու է մի պատուհան, որը Ադրբեջանը օգտագործելու է շարունակական ագրեսիաների համար։
Ես իրան ասել եմ, որ ես կմնամ մենակ մի դեպքում, եթե կայացվի որոշվում պայքարելու ու 20 թվականի ագրեսիայի համար Ադրբեջանին պատժելու միջազգային առումով։ Հակառակ դեպքում ես անելիք չունեմ։ Ես իրանից ոչինչ չեմ խնդրել, ես ոչ մի պաշտոն չեմ խնդրել։ Ես ցուցակում մտնելու ոչ մի փաստաթուղթ չեմ ներկայացել, դա էլ փաստաթղթավորված է։ Հավատացեք, եթե իրանք մի փաստ ունենային իմ կողմից իրանցից պաշտոն խնդրելու, իրանք այն գործելավոճի մարդիկ են, որ այդ ամբողջը կհանրայնացնեն, կհրապարակեն եւ այլն։ Ես ասել եմ, որ այն ժամանակ արտգործնախարարը Արա Այվազյանն էր, որը իմ դիտարկմամբ դիվանագիտական կարևոր աշխատանք էր անում։ Ես ասել եմ, եթե այդ քաղաքականությունը շարունակվի, Այվազյանի որոշած ու միջազգայինորեն պատժելու, ապա ես պատրաստ եմ աջակցեմ այդ քաղաքականությանը։ Պատրաստ եմ աջակցել այդ քաղաքականությանը, չգիտեմ, նույն Այվազյանի խորհրդականի պաշտոնում օրինակ, որի համար ես Նիկոլ Փաշինյանի դաբրոյի կարիքը չունեի, այսինքն ես ասել եմ, որ ես մենակ պատրաստ եմ աջակցել դիմակայման քաղաքականությանը։ Մի բան եմ ասել եմ, որ կոմոդ գալու են մարդիկ, որոնք ազգային ժողովում ոչինչ չեն արել ու քեզանից խնդրելու են ավելի բարձր պաշտոններ, ու դու այդ պաշտոնները իրենց տալու ես, որովհետև իրանք դարձել են քո հենման կետը, ու դու դառնալու ես ավելի վատ վիճակում ես հայտնվելու, քան Սերժ Սարգսյանը իր ամբողջ շրջապատի պատճառով, որ ստեղծում են արհեստական զուգահեռ իրականություն ու քեզ ստիպում դրան հավատալ։ Սա եղել է իմ ու իր վերջին առերես խոսակցությունը։ Դրանից հետո ես իր կողմից չէ, բայց իր մերձավոր թիմակիցներ ոմանցից կողմից ստացել եմ առաջարկներ զրուցելու, ինչ-որ պաշտոն քննարկելու, որոնք ես ամբողջությամբ մերժել եմ։ Ու արդեն ես սկսել եմ ավելի հանրային դրա դեմ հանդես գալ իր քաղաքականության դեմ, ու այդ ամբողջ գործունեությանը դուք հետևել եք։ Սա իր հետ կապված, իր մասով։ Ինչ վերաբերվում է այստեղ լինելու Սուրեն Սահակյանի, Միքայել Նահապետյանի նախաձեռնությանը աջակցելու մասով, դրա մասին ասուլիսում եմ խոսել, բայց այսօր էլ եմ ուզում խոսեմ, որովհետև ուզում եմ օգտվեմ առիթից, որ շատ մարդ կա։ Իրականում ինչից եկավ այդ որոշումը, երևի ցավալիորեն այդ ջրբաժանը սեպտեմբերի 19-ն էր, որովհետև մինչ այդ ես փորձում էի, ես միշտ այդ հանրային խոսքում ասել եմ, մարդ իր ճակատը պիտի պահի, եթե տեղեկատվական ճակատում, ինչ-որ փորձագիտական, դիվանագիտական ճակատում ես կարամ բան անեմ, փորձեմ այդ ուղղությամբ աշխատեմ։ Ու երբ ես հասկացա, որ մենք անում ենք, ու մեկ էլ իրականությունը գալիս է այնպիսի դաժան ու սարսափելի, որ մեր արածը ոչ մի գրոշի արժեք չունի։ Դրանից հետո կապ չունի, որ ես գնամ մարդկանց ասեմ, ժողովուրդ, հիշում եք 2 տարի առաջ ասում էի սենց ա եղել, հիշում եք 2 ամիս առաջ ասում էի սենց ա եղել։ Էլ իմ կանխատեսումը, որքան էլ ինքը փաստարկված է ու ցավալիորեն իրականանում է, ոչ մի արժեք չունի, որովհետև եթե ես զրկվում եմ պետություն ունենալու իրավունքից, իմ խոսքը քանի գրոշի արժեք ունի։ Ու իրականում ես Սուրենին ու Միքայելին ոչ երկար ճանաչում եմ, ոչ իրանց հետ երկար ճանապարհ եմ անցել, նույն թիմում ԿՊ-ի եղել են պատմաբաններ, որոնց հետ ես սովորել եմ համալսարանում։ Ու ես իրենց ավելի երկար եմ ճանաչել, քան այս մարդկանց, ու ես շշմած նայում եմ ոնց են այդ մարդիկ գլուխը մցրել ջայլամի պես հողի տակ, թաքնվում իրականությունից, երբ որ իրանք հոյակապ գիտեն, թե Նիկոլ Փաշինյանը երկիրը ինչ ուղղությամբ է տանում։ Երբ որ իրանցից ոմանք ինձ ասում են, որ Արցախի 20 թվականի պատերազմից հետո գիտեք իրանց ոնց որ մեջից կիսած լինեն, իրանք իրանց չեն գտնում, ու հետո գնացին ու նոր պաշտոններ ստանձնեցին։ Այսինքն, եթե զուտ ճանաչելուն վերաբերվեմ, ես այդ մարդկանց ավելի երկար եմ ճանաչել ու իմ աչքի առաջ այդ մարդիկ այնպես են վերափոխվել կամ առնվազն որոշել մերժել իրականությունը, որ ինձ համար անճանաչելի են դառել։ Իսկ Սուրենի ու Միքայելի հետ այս ամբողջ աշխատելու ընթացքում ես տեսել եմ, որ այս մարդիկ ինչ-որ աշխարհաքաղաքական կենտրոնի կողմից զանգ չեն ստանում։ Հիմա իրանց հետ էլ կապված ինչ-որ վերապահումներ կարող են լինել, թող ամեն մարդ իր պատմության հետ կապված խոսի, բայց դրանով հանդերձ այս մարդիկ դուրս են եկել փողոց, որտեղ ասում են, ուզում ենք այս երկրում ապրենք, չենք ասում եկել ենք դառնանք ավելի լավ վարչապետ, չենք ասում, չգիտեմ, այս պաշտոնը տվեք, որովհետև անձնապես ազնվորեն ասում, եթե ես պաշտոն ուզենայի, ես այդ պաշտոնը շատ շուտվանից կունենայի։ Ես պաշտոն ինձ պետք չի, հատկապես այս իրավիճակում, բայց ուզում եմ մի քանի հարցի մասին խոսեմ, որոնք կարևոր են ու որոնք հնչում են։ Նախ, որ ինչ ենք խոսում այս արևմտյան Ադրբեջանի թեզի ու ադրբեջանցիների հնարավոր վերադարձի հետ կապված, ու երբ որ արդեն պաշտոնյաները սկսել են այդ թեզը մեզ կաթացնել։ Տեսեք, այստեղ խնդիրը ինչ որ խաղաղ ադրբեջանցիների վերադարձի մասին չի, Քավլիցի ես ոչ մի ազգության հանդեպ ոչ մի բան չունեմ, ես ինքս գիտեմ, որ այդ ադրբեջանցիներն էլ իրենց բռնապետ ղեկավարի ձեռքին գերի են,
Ունդեղ ով Ալիևի դեմ փրշտա անմիջապես բանտում է հայտնվում։ Բայց ես մի բան գիտեմ, սա լավ մշակված ծրագիր է Ադրբեջանի կողմից, որովհետև Ադրբեջանը հասկացել է, որ Հայաստանի բառը օգտագործեն ֆիշկան, այսպես ասեմ, իր ներքին կայունությունն է, իր ներքին անվրդով իրավիճակն է։ Ինքը մտածել է, ինչպես պետք է այս երկիրը քանդել, անկայունություն սերմանելով։ Եթե հիշեք ժամանակին ինչ որ դիվերսանտներ հայտնվեցին Կապանում, այդ process-ները ինչ որ մարդիկ անհասկանալի կրակում են Կապանի օդանավակայանի վրա, եւ ոչ մի նորմալ պատշաճ գնահատական չէր տրվում այդ ամենին։ Ու հիմա եթե անգամ պայմանական ասած, չգիտեմ, 1000, 2000, 5000 կամ 300,000 ադրբեջանցի, այդ մարդիկ հատուկ պատրաստված ջոկատայիններ են լինելու։ Իրանցից ոչ մեկ ոչ խաղաղ բնակիչ է լինելու, ոչ էլ ինչ որ մեծ հետ խաղաղ ապրելու ցանկություն ունեցող մարդիկ։ Ոստեղ կրկին գալիս է այդ անհավասարության պահը։ Լավ, այսինքն մեր հայրենակիցներին մեր աչքի առաջ հանեն, սոված պահեն, չգիտեմ, կրակեն, ամեն ինչ անեն, սպանեն, վերջում մի ճամպրուկով թողեն ճամփեն, մենք էլ ասենք դե եկեք ապրեք, ոնց որ մենք ավելի խաղաղասեր ենք, քան դուք։ Ու այդ կուտը որ տալիս են, որ դե խաղաղություն կլինի, իրանք կգան, մենք կգնանք։ Գիտեք, նախ ուզում եմ հիշեցնեմ, որ երևի իրանք մոռացել են, իրանք դատարան, միջազգային դատարան հայց են ներկայացրել Ադրբեջանին մեղադրելով ռասիստական պետություն լինելու մեջ։ Հավաքել են այդ ամբողջ փաթեթը ու ասում են, այս երկիրը ռասիստական պետություն է։ Հիմա իրանք ուզում են մեզ համոզեն, որ մենք այդ ռասիստական պետությունում հետ կգնանք, խաղաղ կապրենք։ Ու ոչ մի պայմանավորվածություն մինչ օրս, որ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև ձեռք է բերվել, ոչ մի պայմանավորվածություն չի աշխատել հօգուտ Հայաստանի։ Բոլորում միակողմանի շահել է Իլհամ Ալիևը։ Ասեցին նշաձողը իջեցնում են կլինի իրավունքներ անվտանգություն, եղավ Արցախի տեղահանում։ Ասեցին ճանաչում ենք Արցախը Ադրբեջանի կազմում, իրանք էլ մերը կճանաչեն, հիմա կանգնում ասում են չեն ճանաչում։ Մի հատ էլ Արարատ Միրզոյանը ասում է, բա գիտեք, մեր երկիրը Ադրբեջանի թիրախն է։ Այսինքն փաստորեն հասկանում եք, որ մեր երկիրը դարձրել եք Ադրբեջանի թիրախ։ Ու այսպես շարունակ Կարևոր հարց են տալի մարդիկ, ասում են լավ, Նիկոլ Փաշինյանը չի, չգիտեմ, Պողոսը չի, Պետրոսը չի, ոնց է կանխվում պատերազմը, եթե իրավիճակը այդքան ծանր է։ Ես կասեմ իմ դիտարկումը, այնպես չի, որ ինչ որ հարուստ դիվանագիտական փորձ ունեմ, բայց որքանով ուսումնասիրում եմ, Ադրբեջանը գնում է պատերազմի, երբ ինքը հասնում է միջազգային կոնսենսուսի։ Այսինքն ինքը այնպես է դասավորում այդ խաղաքարտերը, որ վերջում միջազգային լռության կամ անտարբերության կամ նույնիսկ օգնության է հասնում գործողությունների գնալուց առաջ։ Եթե նայեք բոլոր դեպքերը պատերազմական տենց էլ եղել են 20 թվականի պատերազմից սկսած սեպտեմբերի 19-ում Արցախում տեղի ունեցած դեպքերից էր սկսած։ Բայց ինչպես է հասնում միջազգային կոնսենսուսի։ Այն դեպքում, երբ որ դու չես աշխատում կամ այնքան վատ ես աշխատում, որ այդ բոլոր միջազգային գործընկերները իրենց բոլոր աշխարհակաղակական հակասություններով հանդերձ սկսում են համաձայնվել քո հակառակորդի հետ։ Ինչպես կոտրել այդ անվերջ պատերազմների շղթան։ Մի քանի ճանապարհ կա։ 1. Դու ցույց ես տալիս ագրեսոր կողմին, որ դու իր ագրեսիայի հետևանքով, անգամ եթե ինչ-որ փուլում ռազմական բալանսը խախտված է, դու զիջման չես գնալու։ Այսինքն ինքը հասկանում է, որ ռազմական ճանապարհը զիջումների ճանապարհ չի։ Բայց Նիկոլ Փաշինյանը քաղաքական գնահատականներով օգնել է Ալիևին ամրագրել ռազմական իր գործողությունները։ Այսինքն Ալիևը ոչ թե գնացել է պատերազմի ու չգիտեմ հաղթել է եւ այլն, այդ մի կողմ, բայց դրա քաղաքական ամրագրումը ինքը արել է Նիկոլ Փաշինյանի շնորհիվ։ Ու սա ամենակարևորն է։ Եթե դու ունես իշխանություն, որը դիվանագիտական ճամբարում չի ընդունելու պատերազմի ագրեսիայի հետևանքով ստեղծված իրողությունը, քո ագրեսոր կողմը ասելու է լավ, մի հատ հասկանամ, չի ամրագրվում է, այս արդյունքը չի ամրագրվում, չեմ հասնում հաջողության։ Իսկ այդ ռազմական բալանսը ինչ որ պահի փոփոխման ենթակա է։ Մյուսը Երբ որ դու աշխատում ես այնպես, որ չեն ձևավորվում միջազգային կոնսենսուսներ։ Այսինքն, երբ որ դու որդեգրում ես պայքարի դիմադրության ճանապարհ ու դու ունես դու տեսլական ես ներկայացնում։ Դու չես գնում քո միջազգային գործընկերոջը ասում, գիտես, Արցախում ինձ իրավունքներ անվտանգություն է պետք, հետո 2 ամսից ասում, այդ թեման իմ համար փակված է։ Նույնիսկ մեր դիվանագետները, որոնց հետ ես առիթ ունեմ շփվելու, զարմացած ասում են, ո՞նց եք այդ թեման փակել, ես չեմ հասկանում։ Այսինքն դուք 30 տարի կռիվ եք տվեք, եկել այս թեման փակել եք։ Ու մի բան էլ, որ իշխանական շրջանակները ասում են, ժամանակին էս էիք ասում են, դե այն ժամանակ էդ էր հարմար։ Այսինքն այս մարդիկ ժամանակի մարդիկ են, իրանց այս բանին էս է հարմար, էս են ասում։ Վաղը մյուս օր իրանք նույն հաջողությամբ մեզ կկանգնեն, կասեն, գիտեք, ժողովուրդ, այս Սյունիքի համար պետք չի կռվել։ Ու ընդհանրապես նժդեղն էր մեղավոր։ Եթե դիմադրություն ցույց չտար, այս խնդրի մեջ չենք լինի։ Ես կասկած չունեմ, որ իրանք դրանք գնալու են։ Իրանք ամեն ինչի ունակ ու ամեն ինչի գնացող մարդիկ են։
Մյուս տարբերակը, որը դու բան ես անում, դա ռազմական դիմադրությունն է, այսինքն ինչ որ պահի, երբ որ դու քո հակառակորդին ցույց ես տալի, որ ինքը չի կարողանալու հաջողության հասնի, այսինքն ինչ որ փոքր օպերացիա, ինչ որ գործողությունների արդյունքում, բայց մինչև դա ամենակարևորը դիվանագիտական աշխատանքն է, ու ես ունեմ համոզմունք, ու դա ուղղակի համոզմունք չի, ես դա տեսել եմ փաստերով, ես դա տեսել եմ իմ շփումների արդյունքում, որ մենք ունենք գործընկերներ, մենք ունենք կողմեր, որոնք պատրաստ են մեզ աջակցել պայքարի ճանապարհին։ Մեզ այսօր վատ բան եմ ասում, եթե մի քանի 2 ամիս առաջ մեզ խղճում էին, այսօր մեզ նույնիսկ չեն էլ խղճում, որովհետև մենք այնքան ցածր ենք գլորվել հանձին Նիկոլ Փաշինյանի, որ ապշած ասում են լավ, ո՞նց կարելի է պայքարից հրաժարվել, երբ որ քո երկիրը թիրախի տակ է։ Ու մեր ասածը էդ է, մեր ասածը ինչ եկեք գնանք, չգիտեմ, ես գիտեմ այդ պատերազմի բանը շատ ուժեղ է մարդկանց մեջ, չէ, ժողովուրդ, այդ պատերազմից խուսափել մենակ մի ձև կա, հնարավոր ձևեր կան, ու այդ ձևերը ճիշտ աշխատելն է։ Հարց տվեք ձեզ, ասեք լավ, այս մարդը որ անդադ զիջում է, ինչի՞ց է որ Ալիևը հարձակվում է։ Բոլորը այդ հարցը տալիս են, չէ՞։ Դե տալիս է, հանձնում է, դե թող չհարձակվի, որովհետև Ալիևը հասկացել է այդ մեխանիզմը, հասկացել է, որ ինքը հարձակվելով լուծելու է հարց, ու այդ ամրագրումը ինքը ստանալու է Նիկոլ Փաշինյանից։ Ու մի բան էլ ասեմ, ու ավարտեմ խոսքը, շատ երկար խոսեցի, շատերը զգուշանում են, շատ մարդիկ, որոնք ունեն պետական կառավարման փորձ, պրոֆեսիոնալիզմ, ես գիտեմ, որ իրանք պետականամետ են, ես ինձ ոչ մեկից առավել հայրենասեր չեմ համարում, զգուշանում են մի բանից, ասում են Նիկոլ Փաշինյանը կարող է ունենա գաղտնի պայմանավորվածություններ, որ մենք չգիտենք, ինչ եթե փոխվի իշխանություն, ու մենք գանք փաստի առաջ կանգնենք, չկարողանանք բան փոխենք։ Իմ համոզումը դրա մասին ինքս եմ երկար մտածել, հետևյալն է, քանի այդ գաղտնի, եթե դրանք կան հայտնի եւ անհայտ պայմանավորվածությունները Նիկոլ Փաշինյան անձի հետ են, այսինքն դրանք չեն դարել մեր պետության պարտավորությունները, մենք փոխելու տեղ ունենք։ Այն պահին, որ Նիկոլ Փաշինյանը մեզ մցրեց թղթերի տակ, որոնք մենք էլ փոփոխման ենթակա չի լինելու, երբ ինքը պարտավորություն ստանձնեց, որ 100,000, 300,000 ադրբեջանցի պիտի գա ստեղ ապրի, մենք էլ բան չենք կարելի փոխենք։ Մենք չենք կարալու պահ գալու, որ մենք այստեղ կանգնած մարդկանց հարյուրապատիկ, հազարապատիկ ենք ունենալու ու դժվար է լինելու բան փոխել։ Քանի դեռ մենք այսօր կարող ենք բան փոխել, քանի մեր գլխավոր խնդիրը Հայաստանի ոստիկանական ուժերն են, որոնք Նիկոլ Փաշինյանին պաշտպանում են, եւ ոչ թե ադրբեջանական օկուպացիոն ուժերը, ու ձեզ վստահեցնում եմ, որ ադրբեջանական ոստիկանությունը շատ ավելի դաժան մեթոդներ է սիրում, քանի մեր խնդիրը լուծելի է այս պահի, եկեք փորձենք միասին լուծենք, ու կապ չունի, դուք ինձ համակրում եք, չեք համակրում, ճանաչում եք, չեք ճանաչում, եթե մի բան կա, որ ինձնից ավել գիտեք ու ավել լավ կարող եք անել, եկեք այս խոսափողը տամ ձեզ, բացարձակ ոչ մի ուրիշ ցանկություն, բացի մի ցանկությունից ապրել Հայաստանի Հանրապետությունում ու ունենալ ուժեղ պետություն ես չունեմ, այսքանը, շնորհակալ եմ երկար ինձ լսելու համար։